En karo balana. Tamam gidek. Bir vakit. Ay statik inman var ter motor abi sağ iki yere açarım. Stavrosas restorana Marco Polo kuşuna. Bu Hasan kes Arami Pogosna. Kaçmıyorduk ne pastörün. Ellerleri kaçmıyorduk mu çeng ve açmadı mı? Akarcana ne vakum es martı, bacıma çi ne vakum es rupeyim. Es Arami Pogosna. Ena her gün posta edeyim, posta işin kim? İnce vandır gelim o. Esel çanapar depi hıraparak. Es poker dal içine. Arno Babacan yani anvan. Zahit. Esel Arami Pogosu depi. Depi ur. Depi Vartan Mamikonyan'ın arzana asınk. Ես մարդն էլ սկսեց նվագել, չեմ անում, լսվում է։ Esel ezzeli hanıta. Stegel karasın bacel. Sahil mi kanan kan pohvet, parfümer ni hanıtır. Ama darab karas. Esel ankuna inşenk na Diamond Pizza. Եթե հիշում եք, ստեղ ջրերի խանութ էր։ Էսենց է շենքը, ռեստորանը։ Հետևի կոմից բարձացրել են շենքը, եթե այն կոմ գնամ ցույց կտամ կերևը։ Ու հասանք հրապարակ, 6-10 րոպե է։ Էսա տոնածառը դրել են արդեն, բայց խաղալիքներ հլը չկա վրան։ Նոր են դրել երևի։ Ես էլ Լյուզանդի փողոցն եմ։ Մենք էլ այդտեղից եկանք պաստորում, այն կողմից։ Երեկոյան սիրուն է, լավ լուսավորում են, գեղեցիկ։ Ու ամենակարևոր են հետևի շենքերը լուսավորված չեն առանձնապես, ինձ որ հրապարակը մնում է։ Ցերեկը նրանք ինձ թվում է շատ են խանգարում։ Այս դալանում էլ հիշում եք Արարատ ռեստորանը։ Այս մասն էլ սենց մի տեսակ բուլվարի նման տեղ ա ստացվել, այս կողմից այն կողմ անցնելու։ Ու հրապարակի այս մասում թույլ են տվել մեքենաներ կանգնեն, ինձ թվում ա ճիշտ են արել, որտեղ ստեղ ահավոր պրոբլեմ էր կանգնելը, բայց դե սենց երևույթներ էլ կա էլի, խցանում ա, այս ա ստեղել են մեծ կանգառ թույլ տվել։ Ստեղ ճիշտ ասած միշտ էլ կար, բայց հիմա 2-3 շարքով են թույլ տվել։ Այս արտաքին գործերի նախարարությունն է շենքը որտեղ։ Էնեն Լուսինը։ Մենք էլ այն կողմից եկանք։
տեսել նոտարապես տրանսպորտի մասին։ Ու հասնում ենք Ամիրյան փողոց։ Ես հետ եկա դեպի Աբովյան նորից։ Բարձրանանք վերև։ Այստեղ էլ գրախանութ է։ Ու Աբովյանով հետ բարձրանանք։ 6:20-ը լավ մնաք, ստեսուն ձեզ։